Kişin çat, yerek tasnam yakner. Բարևձեզ, օրվա իրադարձություններին անդրադառնում հորիզոն լրատվականն օգոստոսի 2-ն է ուրբաթ։ Վարչապետն այսօր այցելել է Տավուշի մարզ ծանոթանալու 2023 թվականին իրականացված և այժմ ընթացքի մեջ գտնվող ծրագրերին։ Դիլիջանում առաջին կանգառը եղել է հիմնանորոգվող Լեռնային Հայաստան առողջարան տանող ավտոճանապարհի 2.2 կիլոմետր հատվածում։ Վարչապետն այցելել է Դիլիջանի երկրագիտական թանգարան, որտեղ ներկայացվում է Հովհաննես Այվազովսկու վերականգնված կտավը։ Փաշինյանը ծանոթացել է նաև Դիլիջան քաղաքում մասնավոր հատվածի կողմից կառուցվող բնակելի համալիրի աշխատանքների ընթացքին։ Կառուցվում են 6 հարկանի բազմաբնակարան շենքեր, որից մեկը նախկին հացի գործարանի շենքն է։ Այս շենքը կա, հիմա չի կտանել, հացի գործարանը սովետական ժամանակ սարքեցին, չօգտագործեցին դրանց նման։ Այս ենք նրա կառուցելու ժամանակ, ինչի համար են գարել։ Մարդը կազմելու են, կարան 60 տան, կարան իրանք օգտագործեն, ազատ, կամպայնա մեր կամպայնա, պետք է իրանք են կան վաճառվում, 35 վաճառվում, 100 հատ հիմա պատրաստի կա բնակարաններ, ինչքան մարդ պատրաստում են, հիմնական 24-ը ունենք, իսկ պայմանագրային 40-ը, բացի պայմանագրային կամպանաներ, որոնք ասենք նկատում ենք, մարդիկ, որ դրում են արտադրման աշխատանքի, իմաստ են շարունակ աշխատում։ Լավ աշխատող, մեզ մոտ աշխատանք մարդ չի գտնվում աշխատող։ Վարպետներն է շատ նորմալ։ Հայապետության տարբեր տեղերում են էլի աշխատող։ Այդ թվում տարերկացի աշխատողն ինչքան աշխատանք ցես ստանում։ Բանվորները 200-250 000, արդեն վարպետները 350 000։ Իզոր գնում են արտադրման աշխատանք, որքան են։ Չեն կարող կուրսով, մանոցով։ Այդ մարդուր արջորն աշխատավարսնա, որ տում են տանը։ Ադրբեջանական բանտերում պավող հայ գերիների վերադարձի հարցում ներգրաված են թե Վաշինգտոնը, թե Կարմիր խաչի միջազգային կազմակերպությունը։ Հարցը քննարկվել է Միացյալ Նահանգների Պետքարտուղարության հերթական ճեպազորություն և Կարմիր խաչի ներկայացուցիչների Հայաստանի քնչական կոմիտե կատարած այցի շրջանակներում։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի նախագահ Արգիշ Տիկյանամյանն ընդունել է Հայաստանում իր աշխատանքային գործունեությունն ավարտող Կարմիր խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության ղեկավար Թիերի Ռիբոին։ 44-օրյա պատերազմի և դրան հաջորդած ժամանակահատվածում տեղի ունեցած ռազմական ագրեսիայի ընթացքում Ադրբեջանի զինված ուժերի կողմից թույլ տրված միջազգային մարդասիրական իրավունքի կոպիտ խախտումները և դրանց կանխմանը նպաստած Կարմիր խաչի միջազգային կոմիտեի կատարած մեծ աշխատանքը հիշելով քնչական կոմիտեի նախագահը անգնահատելի է համարել նրանց կատարած մարդասիրական առաքելությունը, իսկ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության ղեկավարը գոհունակություն է հայտնել քնչական կոմիտեի հետ համագործակցության բարձր մակարդակի կապակցությամբ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են պատերազմի ընթացքում անհետ կորած գերեվարված անձանց հարազատների հետ իրականացվող աշխատանքների, այդ անձանց վերաբերյալ տեղեկատվության փոխանակման, փոխադարձաբար բարձրացվող հարցերին հրատապ արձագանքի ու պատշաճ աջակցության ցուցաբերմանը վերաբերող հարցեր։ Կարևորվել է մարդկանց գերեվարման հանգամանքների լիարժեք
արժեք պարզման, գերության մեջ գտնվող անձանց իրավունքների պաշտպանության ուղղությամբ հետևողական լինելու հանգամանքը։ Կոմիտեի նախագահը հայտնել է, որ քնչական կոմիտեն պատրաստ է անհրաժեշտ տեղեկատվությունը տրամադրել միջազգային գործընկերներին։ Հայգերիների վերադարձի հարցը նաև քննարկվել է Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարության փոխոսնակ Վենդետ Պատելի ճեպազրույցի ընթացքում։ Նշելով, որ ռուսական բանտից 3 ազատ է արձակվել ռուսնդիմադիր գործիչ Վլադիմիր Կարամուրզան, ներկա լրագրողներից մեկը շեշտել է, որ արդեն 4 տարի Ադրբեջանի բանտերում հայ ռազմագերիներ են պահվում։ Իսկ անցյալ տարվա աշնանն Ադրբեջանի կողմից հերթական հարձակումից հետո Բաքվի բանտերում նաև Արցախի հայ քաղաքական գործիչներ կան։ Շարունակելով հարցը եւ վկայակ Կոչելով Freedom House-ի տվյալներին, լրագրողը նշել է, որ Արցախի տարածքն Ադրբեջանի վերահսկողության տակ անցնելուց հետո ամենաազատն է աշխարում։ Զուգահեռներ անցկացնելով Արցախի եւ Հյուսիսային Կորեայի, Վենեսուելայի, Սիրիայի, Աֆղանստանի միջեւ, լրագրողը նկատել է, որ Արցախում այսօր իրավիճակն ավելի վատ է, քան մյուս երկրներում։ Լրագրողը հարց է հնչեցրել, թե արդյոք Վաշինգտոնը հետևում է Արցախում ազատությունների եւ քաղաքացիական հասարակության փլուզմանը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների վարչակազմը կարող է օգնել Բաքվում կալանավորված հայերի արձակմանը, որին ի պատասխան հնչել է։ Ինչ վերաբերում է հարավային Կովկասում ավելի լայն իրավիճակին, ապա Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը շարունակում է խորապես ներգրավված լինել։ Ձեր նշած գործընթացի հետ կապված նորություններ չունեմ, բայց երբ խոսքը վերաբերում է կալանավորներին, մենք հստակ եւ հետեւողական պնդում ենք, որ ցանկացած երկիր պետք է բոլոր կալանավորների նկատմամբ արժանապատիվ վերաբերմունք ցուցաբերի միջազգային իրավունքի նորմերին համապատասխան եւ պետք է հարգի նրանց իրավունքները։ Ադրբեջանական բանտերում դեռ 23 հայ է պահվում, այդ թվում Ադրբեջանի կողմից Արցախի վրա 2023 թվականի սեպտեմբերի 19-ին ռազմական հարձակման հետևանքով գերեվարված 16 անձիկ։ Գերեվարվածների շարքում են Արցախի 8 պաշտոնյաները։ Զվարթ Ղազարյան, Հորիզոն։ Ռուսաստանը, Միացյալ Նահանգները եւ մի շարք այլ երկրներ սկսել են գերիների փոխանակման զանգվածային գործընթաց, որ ինչպես հայտնան միջազգային աղբյուրները, իր տեսակի մեջ ամենախոշոր փոխանակումն է սառը պատերազմի ավարտից հետո։ Միջազգային նորություններին հետևեք տեսաշարով։ Սառը պատերազմից հետո սա համարվել է ամենախոշոր փոխանակումը։ Ռուսաստանն, Ամերիկան եւ մի շարք այլ երկրներ ընդհանուր առմամբ 26 կալանավորներ են փոխանակել։ Bloomberg-ը, Sky News-ը եւ CNN-ը եւ արևմտյան այլ լրատվամիջոցներ հղում անելով իրենց աղբյուրներին նշում են, որ այս փոխանակումն ընդհանում է Ռուսաստանում մի քանի խաղբանտարկյալների անհետանալուց հետո։ Միացյալ Նահանգների կառավարությունը հրապարակել է լուսանկար, որում պատկերված են Wall Street Journal-ի լրագրող Էվան Գերշկովիչը, Ազատություն ռադիոկայանի Թաթար Բաշկիրական ծառայության լրագրող Արսու Կուրմաշևան եւ նախկին Բայն հետևակային Պոլ Ուիլյանը ինքնաթիռում նշելով, որ նրանք տուն վերադառնալու ճանապարհին են։ Իսկ արդեն Միացյալ Նահանգներում անազատության մեջ պահվող անձանց դիմավորել են Ջո Բայդենն ու Քամալա Հարիսը։ Նրանց դաժան փորձությունն ավարտվել է, ես վստահ եի, որ մենք դա կանենք։ Ռուս բանտարկյալներին Վնուկովո օդանավակայանում դիմավորել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Գերությունից վերադարձած ռուս ընդդիմադիր գործիչ Իլիա Յաշինը Telegram-ում լուսանկար է հրապարակել գրելով. Շուտով ամեն ինչ կպատմեմ, իսկ հիմա շնորհակալություն եմ հայտնում բոլոր անհանգստացողներին։ Ռուսաստանի, Բելարուսի, Միացյալ Նահանգների եւ այլ երկրների միջև բանտարկյալների զանգվածային փոխանակման ներդրդարձել Եվրամիության բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը։ Հոգում ես թեթևությամբ Եվրամիությունն ընդունեց Ռուսաստանի եւ Բելարուսի կողմից մի շարք խաղբանտարկյալների, այդ թվում Եվրամիության քաղաքացիների ազատ արձակումը, որն իրականացվել է Թուրքիայի օժանդակությամբ։ Խաղբանտարկյալները եւ անարդարացիորեն ռուսական ու բելարուսական բանտերում պահվող մյուս բոլոր անձինք պետք է անհապաղ եւ անվերապահորեն ազատ արձակվեն։ Բանտարկյալների փոխանակումը ողջունել է նաեւ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ X-ի իրեջում նա մասնավորապես գրել է. Սա մեծ ուրախության պահ է բոլոր նրանց համար, ովքեր պայքարել են իրենց ազատության համար։ Միացյալ Նահանգները դադարեցնում է 95 միլիոն դոլար կազմող օգնությունը Վրաստանի կառավարությանը։ Այս մասին հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Հակաժողովրդավարական գործողությունները եւ վրաց իշխանությունների կեղծ հայտարարություններն անհամատեղելի են Եվրամիությանը եւ ՆԱՏՕ-ին անդամակցության նորմերին։ Բլինքենը միաժամանակ տեղեկացրել է, որ չնայած դադարեցնում են օգնությունը Վրաստանի կառավարությանը, սակայն Նահանգները կշարունակի օգնություն տրամադրել ծրագրերին եւ գործողություններին, որոնք օգուտ են բերում վրաց ժողովրդին, անկախ լրատվամիջոցների եւ տնտեսական զարգացմանը։ Երկու պետությունների միջև 32 տարվա գործընկերության ընթացքում ամերիկացի ժողովուրդը ավելի քան 62 միլիարդ դոլարի օգնություն է տրամադրել Վրաստանին, օգնելու զարգացնել եւ ամրապնդել տնտեսությունը եւ ժողովրդավարական ինստիտուտները։
Մոլդովայի արտգործնախարարությունն այսօր տեղեկացրել է, որ արտաքսում է Քիշնևում Ռուսաստանի դեսպանատան աշխատակիցներից մեկին։ Դիվանագիտական սկանդալի պատճառն այս շաբաթ Քիշնևում տեղի ունեցած ձերբակալություններն էին։ Երկրի հատուկ ծառայությունները երեք շաբթի օրը ձերբակալել էին Մոլդովայի խորհրդարանի և սահմանապահ ոստիկանության մեկական աշխատակիցների։ Արևմտյան աղբյուրների փոխանցմամբ նրանք պետական գաղտնիք պարունակող տեղեկություններ էին փոխանցել Մոլդովայում Ռուսաստանի դեսպանատան ռազմական կցորդի տեղակալին։ Թուրքիան արգելափակել է Instagram սոցիալական կայքմուտ գործելու հնարավորությունը։ Նման որոշում է կայացրել Թուրքիայի տեխնոլոգիաների և հաղորդակցության խորհուրդը, չնշելով պատճառները, ինչպես նաև թե որքան ժամանակով է արգելափակվում սոցիալական ցանցը։ Չնայած որոշման կոնկրետ պատճառներ չեն նշվել, սակայն հավանական բարկասներից մեկն այն է, որ Instagram-ն արգելափակում է որոշ գրառումներ, ինչը դիտվել է ազատ խոսքի ոտնահարում։ Լիպսիմե Ավաքյան, Horizon։ Այսօր ժամը 10:45-ին սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեյսմոլոգիական ցանցի կոմից Հայաստան-Վրաստան սահմանային գոտում Բավրագյուղից 16 կիլոմետր հյուսիսարևելք, Օջախի 10 կիլոմետր խորությամբ 3 մագնիտուդով երկրաշարժ է գրանցվել։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 4 բալ, երկրաշարժը զգացվել է Շիրակի մարզի Բավրասարա գյուղ, Ազանչի Աշոտ և Մուսայելյան գյուղերում 2-ից 3 բալ ուժգնության։ Գյումրին հետաքրքիր ու գրավիչ է իր պատմական, եզակի ճարտարապետական շինություններով, իր մարդկանցով ու հերասիրությամբ։ Քաղաք այցելողների հոսքն ամռան ամիսների մեծանում է, մեծ ամասամբ ներգնա տուրիզմի հաշվին։ Գյումրին զբոսաշրջիկներին ձգում է նաև մշակութային միջոցառումներով, հատկապես երբ դրանք լինում են փառատոնային։ Բայց ոլորտի մասնագետների դիտարկումներով, այսպես ասած, զբոսաշրջային բումը պահելու համար կարևոր ենթակառուցվածքների նորացում և զարգացում է պետք։ Այնինչ փոփոխությունների, նորամուծությունների ձեռնարկողը մասնավոր սեկտորն է։ Ոլորտի խնդիրները երկխոսության մեդիոկենտրոնում քննարկել են շահագրգիռ և իրավասում արմինները։ Այն զբոսաշրջային բումը, որ այսօր Գյումրիում կա, դա մեծ խարույկ է վառված, և այդ խարույկի մեջ բարբերաբար պիտի փայտկցվի, որպեսզի կարողանանք այդ խարույկը միշտ վառված պահել։ Միջոցառումների կազմակերպում, փառատոնների կազմակերպում, նոր զբոսաշրջային այցելության վայրեր, որը Գյումրիում անհրաժեշտ է կառուցել, անհրաժեշտ է նման միջոցառումներ կազմակերպել, որովհետև մենք կարողանանք Գյումրի եկող զբոսաշրջիկների քանակը միշտ ավելացնենք կամ կոնե նույնը պահենք։ Իմ համար ամենակարևոր ցուցիչը պետբյուջե մտած գումարների ավելացումն է կամ պակասեցումը։ Եթե Գյումրիի սպասարկման օբյեկտները սկսում են ավելի շատ հարկեր վճարել, իմ համար դա ցուցիչ է, որ Գյումրիում տուրիզմը գնում է աճման։ Հյուրանոցի պահով կարող եմ ասել, որ հարկերը մի փոքր ավելի քիչ են, որովհետև տուրիստական հոսքերը մի փոքր ավելի քիչ են, չեմ ասի կատաստրոֆիկ է իրավիճակը, բայց այս տենդենսը տեսնում եմ, որ ռեգրես ունենք, և այդ ռեգրեսը կասեցնելու և պրոգրեսի անցնելու համար պարոն Արոշանյանի ասած տրամաբանությամբ պետք է այդ խարույկի մեջ փետրն է դել, հա, վարելիկն է դել, որը առաջարկել եմ նաև մեր տարբերակները։ Գյումրիում զբոսաշրջության զարգացումը ուզենք թե չուզենք, ավելի շատ աղերսվում է մշակույթի հետ, և Գյումրիում զբոսաշրջությունը մշակութային է նախ և առաջ, հետո նոր մնացած զբոսաշրջության կետերը և ուղղությունները կարող են նաև նկատի առնվել, և պարտադիր այցելվող վայրերը և այն ամենը, ինչ գրավում է այս պահին զբոսաշրջիկին, մշակութային է։ Բնականաբար մենք թեև չունենալով պաշտոնական մանդատ և մշակութի և երիտասարդության հարցերի բաժինը ըստ էության հարցի ամբողջական կրողը չէ, զբոսաշրջության զարգացման և այլնի, բայց եւ հասկանում ենք, որ մեր գործունեության մեծ մասը պիտի ուղղված լինի նաև դրան, և այո, պիտի առաջարկել զբոսաշրջիկին մշակութային այնպիսի պրոդուկտ, որը հետաքրքիր կլինի և ներքին և արտաքին զբոսաշրջիկին։ Հյուրանոցային տնտեսությունը և ծառայությունները օրս օրի շատանում են, այսինքն կարելի յուրաքանչյուր տարի, եթե տենդենսով համեմատենք, մենք տեսնում ենք, որ 10-15%-ով աճում ենք, և թվային ցուցանիշներով, և կապիտալ ներդրումների ծավալի չափով, դրա համար կարելի ասել, որ հենց զբոսաշրջային հոսքերի ծավալի և քանակը, նաև այն ցուցանիշները, որոնք տրամադրվում են և Տուրիզմի կոմիտեի կոմից, որոնք համեմատում են նախորդ տարվա համեմատ, իսկ ինչքան ներգնյա և արդագնա զբոսաշրջիկի այցելել ընդհանուր Հայաստանի մակարդակով, մենք տեսնում ենք, որ աճում ենք։
Ուղղակի այստեղ որոշակի քանի որ ծառայությունները շատանում են, նմանատիպ ապրանքների պրոդուկտները արդեն շատանում են, մի տնտեսվարողի մոտ կարող է նվազել, մյուսի մոտ կարող է իր նորարական լուծումներով, գաղապարներով հաստատի ավելացել։ Բայց եթե մենք մեր Գյումրի այցելող զբոսաշրջիկների մեծ մասը ներգնա ներքին զբոսաշրջիկներն են, այսինքն Հայաստանի տարբեր քաղաքներից եկող զբոսաշրջիկներն, իրենք ինչ-որ մի պայ հոգնելու են, որովհետև հնարավոր չի ամեն տարի նույն մեր Մեգրշչյանի կամ Շիրազի թանգարանը մտնել, նոր զբոսաշրջային վայրեր են զբոսաշրջիկները ուզում։ Պատկերացրեք ինչ կունենանք, եթե ամեն տարվա սկզբում թեկուզ մի հատ ընտանուր փորձենք համատեղ մասնավոր pedagogical կառույցներ գտնել, թե այս տարվա օրինակ Ֆիշկեն որն է լինելու, մի հատ նոր բան ինչ ենք անելու, որովհետև յուրաքանչյուր եկած զբոսաշրջիկից օգտվելու է թե համայնքի pedagogical-ը, թե մասնավորը, թե ռեստորանը, թե հյուրանոցը, թե զբոսավարը, բոլորն են օգտվելու յուրաքանչյուր եկած զբոսաշրջիկից։ Գյումրի туриզմի զարգացման համար շատ կարևոր է մշակութային տոները, դա իհարկե կարևոր է, բայց գլոբալ առումով մեզ պետք են ենթակառուցվածքների զարգացում, բազմիցս այդ մասին բարձրաձայնել եմ, սառույցը չի հալվում, Զվարթնոց Շիրակ օտանավակայանի պահով, թե հյուսիս հարավի պահով, մի խոսքով այդ տարանցիկ կետ դառնալու պահով Գյումրի առաջարկել եմ նաև բազմիցս լրատվամիջոցներով ներդնել գոնե Գյումրի համար որպես փորձնական տարբերակ City Taxi գաղապարը, որպիսի հարկերը, որոնք գնում են պետ բյուջե, որոշակի առումով մտնեն նաև քաղաքապետարան։ Մասնավոր սպեկտրը Գյումրիում հյուրանոց կառուցելու համար 1-2 տարի մենակ թղթաբանությունով է զբաղվում։ Այդ ամենամեծ խնդիրն է, որովհետև յուրաքանչյուր հյուրանոցային համար Գյումրիում ևս $100 ավել գումար է մնում քաղաքում։ Քաղաքային իշխանությունների առաջնահերթություններից մեկն է նաև այդ ինֆրաստրուկտուրան ճիշտ կառուցելու, հնարավորն սարակ կառուցելու, ռեստորանի շինթույլտվություն է, հյուրանոցի շինթույլտվություն է, այլ զբոսաշրջային, ամենակարևորը սոցիալական ցանցերում մեկը կրել է 50,000 մարդը համերգի օրը որտեղ գնացը, վերջ կարիք ունեն, չէ՞, սանհանգույց ունենք մենք, որը 50,000 հոգի կնայ ունենք, բայց այդ սանհանգույցներն ունենում փառատոների ժամանակ տիգին տոմեսը, մնացած ամբողջ տարին զբոսաշրջային քաղաքի զբոսաշրջիկները մանեն գալիս ռեստորան կամ հյուրանոց։ Այն ինչի մի կատարվում է, կարծես թե տակտիկական առումով միգուցե զարգացումներ կան, բայց մենք պետք է մտածենք ստրատեգիական առումով, այսինքն 10 տարի հետո, 20 տարի հետո, 30 տարի հետո Գյումրիում туриզմի վիճակը ինչպես է լինելու, էլի այդ կանխատեսումների համար բավական լուրջ թվեր են պետք, բավական լուրջ մասնագետներ են պետք, սակայն անզեն աչքով էլ կարելի ասել, որ մենք ունենք մի շարք ստրատեգիական լուծումների խնդիր ենթակառուցվածքների մասով։ 2021 թվականից Հայաստանի զբոսաշրջային պահանջվածություններից համարվող Գյումրիի հայտնի այցեքարտերից է Աճեմյան 2 հասցեի շենքը Վարե Մարեմի պատժգամբով, հայլ ֆիլմից թևավոր խոսքով հանրահռչակված, բայց պապանությունից զուրկ խիստ վթարային շենքի ներսում օրեր առաջ հերթական մասնակի փլուզումներ եղել։ Իդեպ այդ պահին եւս տարածքը մարդաշատ եղել։ Տնորին ման վերակառուցման հույսով ձեռքի ձեռք անցած շենքի պապանության խնդիրը այսքանից հետո միթե հրատապ լուծում չի պահանջում, շատ նյուզի լրագրողից հարցին անդրադարձել ազգային ժողովի պատգամավորը։ Ինքը քաղաքային բալանսին չէ, ինքը քաղաքի կույք չէ, ինքը pedagogical կույք է, հանդիպում է կազմակերպել պետկույքի տնորենի եւ Տաշիր հիմնադրամի ներկայացուցիչներ եւ մեր գյումրեցի եղբայրների մասնակցությամբ պայմանավորվածությունը ձեռք է բերվել, հիմի այդ գործընթացը թղթաբանական փուլում է, նախագիծը պատրաստվում, որպեսզի շրջանառվի այլ գերատեսչությունների, այլ նախարարություններ, որտեվ այնտեղ գիտեք դուք նախկինում տրված է եղել նույն կառավարության որոշմամբ տրված է եղել այլ հիմնադրամի, որը պոլիտեխնիկի հետ համատեղ կառուցելու են այդ շենքը, բնականաբար տեսնում ենք չի եղել որևիցե բան, հիմի նախագիծը շրջանառում է որպեսզի նախ այդ ետ վերցվի, տված չէր էլի, ամեն դեպքում են հին որոշումը չեղարկվի եւ նոր որոշումով արդեն հնարավորություն տրվեց տան Տաշիր հիմնադրամին, որ կարողանան բարեգործական հիմնով այդ շենքը կառուցել։ Նշեմ, որ շենքը միանշանակ մնալու է pedagogical կամ համայնքային տերվերշնական որոշված չէ, ինքը երբևիցե չի մասնավորեսվելու, երբևիցե չի, նույն հիմ գյումրեցի եղբայրների առաջարկած պայմաններից մեկ է ներ, որ այդ շենքը
հետագայում էլ չի օդարվելու կամ վարձով տրվելու կառուցվելուց հետո, այդ մնալու է որպես քաղաքային ժառանգություն։ Իմ առաջարկով ու բոլորի կողմից համաձայնություն կա, որ այդտեղ տեղափոխվի մեր Մկրտչյանի թանգարանը կառուցելուց հետո։ Ընդհանուր գործընթացը գնում է հիմի այդ նախագիծը կառավարության տարբեր կերատեսություններով շրջանառության փուլում է, որպեսզի հետո դառնա որոշում։ Ինչ ընթացք ունենակ հետագայում պարզ կլինի, որտեղ տարբեր նախարարություններ իրենց նկատառումներն ունեն այդ առումով, իրենք իրենց դիրք որոշումներն ունեն։ Դրա ամբողջությամբ փաթեթը կվերջանա, այսինքն բոլոր կերատեսությունները իրենց դրական պատասխանները տալուց հետո նոր արդեն մտնում է կառավարություն։ Իսկ այս փլուզումից հետո միանշանակ տեղյակ են պետքույկի հետ եմ խոսացել, այդ բարերարների հետ եմ խոսացել, ծրագիրը երկու կողմից էլ նույն ձևով շարունակվում է, որովհետև կողմ չի հրաժարվել իր մասնակցությունից այս բալկոնը կառուցելու, բայց չեմ կարողանալու հիմա հստակ ասեմ ժամկետներ, թե երբ ենք այդ ամեն ինչ ավարտելու, որովհետև տարբեր նախարարություններով են պատտվելու, դրանից հետո ինքը պատվամշակութային շենքը շատ բարդ նախագիծ է արվելու, որովհետև որևիցե բան չի կարելի դրա վրա փոխել, թե ներսից, թե դրսից։ Որ գործընթացը դանդաղում է եւ շենքը արդեն ինքն իրեն է ձևափոխվում։ Համաձայն եմ, գործընթացը ոչ թե դանդաղում է, գործընթացը վաղուց իմ պատկերացմամբ ավարտված պիտի լիներ, այդ շենքը 30 տարի չէր կարելի այդպես թողնել, ու օր-օրի էլ ավելի այդ շենքը մաշվում, ու պաստված չանի, կարող է որ ժամանակ հետո այդ շենքը ընդհանրապես չգիտենանք ինչն են կառուցելու։ Բիզնեսում կարևոր է ֆինանսական գրագիտությունը, օրենսդրության իմացությունը, դրա փոփոխություններին հետևել եւ պետական հարկային մարմինների հետ հետադարձ կապը։ Այս հարցում միջնորդի դեր են ստանում հաշվապահական հաշվառման ընկերությունները։ Շիրակի մարզում գործող 300-ից ավելի ընկերություններ իրենց հաշվապահությունը ստանում են net profit հաշվապահական ընկերությանը, որի մասնագետներն ապահովում են գրագետ հաշվապահություն, ռիսկերի վերլուծություն, սրանով իսկ ապահովագրում են իրենց հաճախորդներին ֆինանսական ու փաստաթղթային դժվարություններից։ net profit հաշվապահական ընկերությունը այս վերջին գործունեությունը ծավալում է նոր հասցեում Վազգեն Սաքսյան 19:13։ Net Profit հաշվապահական ընկերությունն իր գործունեությունը Գյումրիում սկսել է 2016 թվականին։ Ընկերության առաքելությունն ու աշխատանքային սկզբունքը մեկն է ու անփոփոխ՝ մատուցել հաշվապահական որակյալ ծառայություններ, ապահովել գործարարների կապը հարկային մարմնի հետ։ Այս տարիների ընթացքում հաշվապահական ընկերության մասնագիտական կազմն ու ծառայությունները ընդլայնվել են։ Իսկ ուժ չէ, որ մեզ հայտնի յուրաքանչյուր բրենդի կայացման հիմքում ընկած են ճշգրիտ հաշվարկներն ու վերլուծությունները։ Մեր խնդիրն է ստեղծել այնպիսի հաշվապահական համակարգեր, որոնցից օգտվելով կազմակերպությունների ղեկավարները կարողանան ճշգրիտ գնահատել իրենց կազմակերպության առկա իրավիճակը եւ արդյունավետ ֆինանսական կառավարման շնորհիվ ունենալ կայուն աջ։ Net Profit հաշվապահական ընկերության նկատմամբ վստահության մասին խոսում են թվերը։ 8 տարիների ընթացքում Շիրակի մարզում եւ դրա սահմաններից դուրս գործող 300-ից ավելի ընկերություններ են իրենց հաշվապահության վարումը վստահել հենց Net Profit-ին։ Մեր հիմնական սկզբունքն է հենց կայանում այդ, որ մեր գործընկեր ընկերությունները լինեն հաշվապահական տեսանկյունից մաքսիմալ հանգիստ եւ մաքսիմալ ապահով, եւ գիտենան, որ իրենց ընկերության ֆինանսական հատվածը հուսալի ձեռքերում է գտնվում։ Net Profit հաշվապահական ընկերության գործընկերների ցանկն անընդհատ ընդլայնվում է։ Համագործակցում են տարբեր ոլորտներում գործող ընկերությունների հետ։ Այդ համագործակցության արդյունքում հաշվապահական ընկերությունն ապահովում է իր գործնեության կրթական ու իրավական բաղադրիչները։ Համագործակցում ենք տարբեր կազմակերպությունների, տարբեր կրթական հաստատությունների հետ, տնտեսագիտական համալսարանի, Հայաստանի Պետական Պոլիտեխնիկական համալսարանի, IT կազմակերպությունների հետ, հայկական ծրագրերի հետ ենք համագործակցում արդեն բազմ տարիներ, իրավաբանների հետ, իրավաբանական ընկերությունների հետ։ Net Profit ընկերությունը հաշվապահական ամբողջ գործընթացը վարում է միջազգային բոլոր ստանդարտներին համապատասխան, այսինքն ցանկացած տեսակի փաստաթուղթ, ցանկացած տեսակի գործարք իրականացվում է բացառապես միջազգային ստանդարտներին համապատասխան։ Խոշոր ընկերությունների դեպքում մենք նաև ամեն ինչից բացի առաջարկում ենք մի շարք ավտոմատացված ծրագրերով աշխատանքներ, որն էլ իր հերթին եւ նպաստում է բիզնեսի ֆինանսատնտեսական ֆինանսական հատվածի ավելի զարգացմանը, հաշվապահական գործընթացի ճիշտ վարմանը։
Հարկային օրենսդրությունը հաճախ է փոփոխություններ կրում։ Net Profit-ի պրոֆեսիոնալ թիմը բաց չի թողնում որևէ փոփոխություն, դրանց մասին ծանոթում են թիրախային հաճախորդներին, ինչն ապահովագրում է նրանց փաստաթղթային խնդիրներից։ Թիմում յուրաքանչյուր անդամ պատրաստ է շարունակական զարգացման, կառանձնացնեմ արագ արձագանքը, այսինքն ցանկացած հաճախորդի ցանկացած հարց ստանում է արագ լուծում, հնարավորինս սեղմ ժամկետում։ Մենք ստանձնում ենք միջանկյալ դեր հարկային մարմինների, սոցիալական նախարարության և պետական այլ մարմինների միջև, ապահովելով հնարավորինս ճշգրիտ ինֆորմացիայի տրամադրում և ստացում։ Մենք ունենք ռիսկերի վերլուծաբաններ, մասնագետներ, ովքեր օգնում են բիզնեսի ղեկավարին խուսափել ռիսկային աշխատանքներ իրականացնելուց և սիստեմատիկ բնույթով ներկայացնում են ծանոթություններ, յուրաքանչյուր ամիս տրամադրում են, թե ինչը կարող է տվյալ պարագայում բիզնեսի համար ռիսկային ինչ-որ կետ հանդիսանալ և ինչի փոփոխությունը կարող է շտկել, կարգավորել տվյալ բիզնեսի աշխատանքը։ Կրթական բաղադրիչը եւս Net Profit հաշվապահական ընկերության ուղություններից է։ Այստեղ տարբեր տարիքի ու մասնագիտությունների տեր մարդիկ ձեռք են բերում նոր մասնագիտություն եւ դառնում պահանջված աշխատաշուկայում։ Մենք ունենք ուսանողներ, ովքեր հենց ավարտելուց հետո մեզ մոտ են աշխատանքի տեղավորվել, ունենք ուսանողներ, ովքեր աշխատանքի են տեղավորվել գործընկեր ընկերություններում, եւ ինչու ոչ, նաեւ ունենք մարդիկ, ովքեր պարզապես զինելով իրենց գիտելիքները նոր մասնագիտությամբ կարողացել են աշխատանքի անցնել այլ կազմակերպություններում։ Net Profit հաշվապահական ընկերությունը բարելավել է նաև աշխատանքային պայմանները։ Գործում է նոր տարածքում դասընթացների ու հաճախորդների սպասարկման համար հարմարավետ պայմաններում, հագեցած համապատասխան տեխնիկայով։ Լուսինե Հայրապետյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։ Հորիզոնում այսքանը, քիչ անց հետևեք Եվրոպայի խորհրդի աջակցությամբ իրականացվող մեր նախագծին, իսկ հաղորդումների շարքը ներկայացում են բիզնեսում կանանց ներգրավվածության այս ոլորտում հաջողությունների հասած կանանց պատմությունները։